Սիրելի ժողովուրդ, ողջույն։ Ինչ առաջ մեր շատ սիրելի լրագրողներից մեկը ներկեում ինձ հարցնում է, ասում է, որ բարձացար վերև, ինչ տեսարան է, իմ պատասխանն էր սքանչելի, ավելի լավ տեսարան երբեք հնարավոր չէր պատկերացնել։ Այսքան միաբանված, այսքան կամային և միևնույն ժամանակ խաղաղ և հաշտ, իշխանության հարգելի ներկայացուցիչներ, ուզում ենք, որ դուք վստահ լինել, որ ձեզ որևիցե բան չի սպառնում, եթե ձեր յուրաքանչյուր պայքար այս շարժման դեմ այնքան անիմաստ է, որքան պայքարը անխուսափելի ճակատագրի դեմ։ Հարգելի հայրենակիցներ, մենք իրականում ընդամենը մեկ քայլ հեռավորության վրա ենք գտնվում հաղթանակից, և այդ հաղթանակը կախված է մի միայն ձեզնից այսօր և այստեղ։ Սա այլևս միայն հավաք չէ, սա մեր յուրաքանչյուրիս պատմական ներկայությունն է, բեկելու ողջ պատմության ընթացքը և վերադարձնելու մեզ մեր արժանապատիվ ապագան։ Ժողովուրդ ջան, ուրեմն քիչ առաջ ոստիկանությունից մեզ հայտնել են, որ ոստիկանական մեքենաների անիվները ծակում են, պատրում են, ծակում են։ Ես ինչպես սկզբում եմ ասել, հիմա այլ եմ ասում, ովքեր նման գործողություններ այս պահին այստեղ կիրականացնեն, նրանք այս շարժման հետ կապ չունեն, ուրեմն կամ սադրիչներ են, կամ ներդրված մարդիկ են, կամ էլ միտուննավոր են խմբերից են, որոնք պատրաստված են ուղղակիորեն մուտք գործելու և բախումներ առաջացնելու այս ժողովրդի շարքերում, ինչպես նաև ոստիկանության միջև։ Հետևաբար, թե ոստիկանությանն եմ ասում, թե մեր ժողովրդին, ձերբա մնացեք, ովքեր որ կան, չգիտեմ, չեմ կարծում, որ մեր շարքերից են, բայց ձերբա մնացեք որևէ տեսակի նման գործողություններից։ Իշխանության հարգելի ներկայացուցիչներ, համոզված եղեք, որ այս շարժումը առաջին հերթին նաև ձեզ համար է, որ դուք ինքներդ այս ամենից հետո կարողանաք հաշտ ապրել լիպտերը ձեր հետ։ Հավատացած եղեք, այս շարժումը ձեզ բացառիկ հնարավորություն է տալիս խաղալ և անվտանգ հեռանալու, լսելով ժողովրդի ձայնը և լսելով ժողովրդի պահանջը։ Սա ևս ձեզ համար կարևոր և պատմական հնարավորություն է, ուստի մեր հորդորն է, որ դուք բաց չթողնեք այդ հնարավորությունը և պատմով կատարեք ձեր պատմական ընտրությունը։ Ձեր ընտրությունից կախված է նաև մի ամբողջ պետության ապագան։ Եվ խնդրում եմ, որևիցե մեկը անգամ չփորձի չափել ժողովրդի համբերությունը, մեր բոլորի կամքը անսասան է, այս պայքարն այլևս անշրջելի, հաղթանակ այլևս անխուսափելի է։ Հայ Հայաստան, հայրենիք ու ասված, հայ